Այսօր գյուղատնտեսությունը փոխվում է։ Կլիման, ջրի սահմանափակ ռեսուրսներն ու աճող ծախսերը պահանջում են նոր լուծումներ։ Ապագան արդեն ձևավորվում է ոչ միայն դաշտում, այլև տեխնոլոգիաների միջոցով։ Այն, ինչ նախկինում պահանջում էր ավելի երկար ժամեր և մեծ մարդկային ռեսուրս, այսօր հնարավոր է անել ավելի արագ, ճշգրիտ ու արդյունավետ։ Sky Agro-ն Հայաստանում զարգացնում է ճշգրիտ գյուղատնտեսությունը, կիրառելով անօդաչու թռչող սարքեր, որոնք օգնում են ֆերմերներին աշխատել ավելի խելացի, անվտանգ և արդյունավետ։ Reconomy ծրագրի աջակցությամբ այս նորարարական լուծումները հասանելի են դառնում ավելի մեծ թվով ֆերմերների, արագացնելով գյուղատնտեսության թվային փոխակերպումը։ Ագրոյի գործունեությունը նպատակ էր հետապնդում մարզերի բնականաբար սպասարկումը և ամեն հաջորդ տարի ավելի շատ մարզեր ենք մուտք գործել։ Այսօր արդեն կարող ենք ասել, որ բոլոր մարզերում ենք ծառայություն մատուցում, որոշ մարզերում ճիշտ է, ավելի մշտական ներկայություն ունենք, որոշ մարզերում սեզոնային, և այդ տենդենսը շարունակական է լինելու։ Reconomy հետ համագործակցությունը խթան է հանդիսանում, որպեսզի ավելի ինտենսիվ մուտք գործենք մարզեր, ավելի ինտենսիվ մշտական առկայություն ունենանք այդ մարզերում։ Reconomy ծրագիրը հավելյալ խթան հանդիսացավ և օգնեց Sky Agro-ին, որպեսզի զուտ սերուցման ծառայությունից անցում կատարենք թվային մոնիտորինգի այլ գործողություններին, որը ավելի համապարփակ փակում է գյուղատնտեսական տեխնոլոգիական ծառայությունների ցիկլը։ Շատ տարածքներ, հատկապես լանջային և քարքարոտ տարածքները դժվար է սրսկել ավանդական եղանակներով։ Դրոնները հենց այստեղ են արդյունավետ և ճշգրիտ լուծում առաջարկում։ Դրանք թույլ են տալիս արագ և ճշգրիտ սրսկումներ կատարել։ Դրոնները թույլ են տալիս խնայել ջուր, ժամանակ և ամենակարևորը՝ նվազեցնում է մարդկանց շփումը թունաքիմիկատների հետ։ Մենք մեր աշխատանքը սկսում ենք ֆերմերների կարիքները գնահատելով, ինչպես նաև դրոնը թույլ է տալիս մեզ չափագրել դաշտը։ Այսօր ֆերմերները հետաքրքրված են ոչ թե միայն դրոնների սրսկումով, այլ նաև դաշտի մոնիտորինգով և այդ տվյալների իմացության վրա որոշումներ կայացնելով։ Առաջներում բուժումը կատարում էինք ձեռքով, ես չէի համարում լիարժեք բուժում, որովհետև միտեղ թույնը կպնում էր շատ, միտեղ քիչ էր կպնում, իսկ հիմա այս դրոնային համակարգով բուժում ենք կատարում։ Ես սկզբից ասի, երևի սխալ բուժում ա, բայց պարզվավ այդ երրորդ տարին ա ամենաճիշտ բուժումն ա դրոնային համակարգով, որովհետև համաչափ բուժում ա կատարվում, ոչ մի հատ հիվանդություն չկա, կողքի հողը 100 ծառ խնձորենի ունենք, որ համար առաջ հերթին հիվանդությունը կպնում ա խնձորենիին, մի հատ փչացած, մի հատ որդը մտած խնձոր չգտանք։ Անվտանգ է, շատ լավ է, թույնը մեր վրա չի գալի։ Փոփոխություն բերեց, լավ, բերքը առողջ էր, շատ լավ էր, համ ջրի խնայողությունը, համ էլ որակը, բերքի որակը շատ լավ էր ամեն տարվա վրան։ Ես համարում եմ ամենաճիշտ բուժումը դրոնային համակարգով։ Եվ խորհուրդ կտամ բոլորին, որ օգտվեն այդ ծառայությունից։ Չեն փոշմանի։ Դրոնները գյուղատնտեսության մեջ համարվում են նորություն, իսկ ես որպես երիտասարդ ինձ լավ եմ զգում, որ նորություն եմ կարող հասցնել մարդկանց և դրա հետ մեկտեղ միշտ շարժի մեջ եմ։ Երբ նորարարությունը հասանելի է ֆերմերին, տեխնոլոգիան վերածվում է իրական արդյունքի՝ ավելի խելացի որոշումների, ավելի արդյունավետ արտադրության և ավելի կայուն գյուղատնտեսության։ Reconomy-ն և Sky Agro-ն միասին նպաստում են, որպեսզի այդ ապագան ձևավորվի Հայաստանում արդեն այսօր։